Այսօր Մհեր Մկրտչյանի ծննդյան օրն է, հատուկ ռեպորտաժներ ինչպես Վանաձորից, այնպես էլ Հարևան Վրաստանից։ Հրամետությունն իր ուրախության մեջ է։ Նրա մեծությունը երկխոսության մեջ է, թե ինչպես է նա մարդկանց հետ ուղակի սովորական խոսում։ Սպիտակում օձը սողոսկել է բնակարաններից մեկը, բնակիչները ստիպված հազանգել են 911։ Ճշտի արանքից դուրս էր գալի, եթե հենց ես մտնում էին, քարակ ճշտի արանքով գնալու։ Խնդիրներ հատուկ հաստատություններում, արդյոք ամեն ինչ կարգին է Վանաձորի մանկատանը։ Ծխող երեխա չունենք, դա չափանիշ չի բա այսօր։ Մարտում շարունակվում են հիդրոէլեկտրակայանի կառուցման շուրջ խոսակցությունները, արդեն դեմ և կողմ բնակիչների միջև։ Օձերն ու կարիճները կշատանան, խոտ չեն քնձի և անհասնապահություն չի զարգանա։ Այս և այլ թեմաներով մոլորակ լրատվականը եթերում կլինի ուղիղ ժամը 22-ին։